Ինչպես նախորդ տարի, այնպես էլ այս տարի Վանաձոր ակտիվորեն մասնակցել է կառավարության և համայնքների համատեղ սուբվենցիոն ծրագրին։ Ներկայացվել է 5 ծրագիր, որոնցից 4-ն արդեն հավանության է արժանացել։ Մասնավորապես Վանաձորի Սայաթ-Նովայի անվան այգու հիմնանորոգման ծրագիրն է ներկայացվել, ընդհանուր 317 միլիոն ընդհանուր արժեքով, որից 190 միլիոնը համայնքի ներդրումն է մնացածը կառավարության։ Ծրագրերից մեկն էլ Վանաձորի 8-րդ մանկապարտեզի հիմնանորոգումն է, որը երկու փուլով կտարվի։ Առաջին փուլում նախատեսում են հիմքի կառուցում առաջին հարկով, որի համար 61 միլիոն դրամ է ներդրվում։ Ընդհանուր ծրագիրն արժե 400 միլիոն, համայնքն այս փուլում 24 միլիոն ներդրում է արել։ 4-րդը Վանաձոր համայնքի տարոն 4 թաղամասի նոր Պանթեոն տարվող մեր 44-օրյա պատերազմի հերոսների Պանթեոն տանող ճանապարհի հիմնանորոգման ծրագիրն է, ասֆալտապատման 110 միլիոն ընդհանուր արժեքով, որից 66 միլիոնը համայնքի ներդրումն է, և քաղաքի հիմնական զարգերակային փողոցներից մեկի հիմնանորոգման աշխատանքներն է, որի մեկնարկը շուտով կտրվի Դաղայան փողոցի շինարարության ասֆալտապատման և ընդհանրապես փողոցի վերակառուցման ծրագիրն է, ընդհանուր 436 միլիոն արժեքով, որից 261 միլիոնը համայնքի ներդրումն է, մնացածը պետության։ Մայնքապետարանը ներկայացրել է նաև բազմաբնակարան շենքերի տանիքների նորոգման ծրագիրը, որը նախարարությունում այս պահին քննարկման փուլում է։ Քաղաքապետ Ասլանյանի խոսքով առաջարկվել են այն ծրագրերը, որոնք համայնքի համար չափազանց կարևոր են։ Սուբվենցիոն ծրագրերի առավելությունն Ասլանյանը մեծ է գնահատում։ Սուբվենցիոն ծրագրերի հիմնական առավելությունը կայանում է նրանում, որ այն մանավանդ այն համայնքները, որոնք որ բյուջետային սուղ միջոցներ ունեն, մեծ ծրագրեր իրականացնելու համար ներկայացնում են այդ ծրագիրը, և ֆինանսավորման մի մասը տրվում է կառավարության կողմից, այսինքն ծրագիրը ավելի է գումարային տեսքով մեծանում, խոշորանում, և ինչքան ծրագիրը խոշորանում է, այնքան այդ ծրագրերը ավելի նպատակային, ավելի ճիշտ են, քան թե փոքրիկ լոկալ ծրագրեր իրականացնելը։ Ես կարծում եմ, որ մեծ քաղաքների դեպքում էլ դա շատ արդյունավետ է, այդ համագործակցությունը, նախ և հաշվետվողականության առումով, և վերահսկողություն իրականացնել առումով, և նաև էլի վերը նշվածս, այսինքն մեծ ծրագրեր իրականացնելիս, ասենք համայնքի միջոցների և կառավարության միջոցների համատեղումը տալիս է ավելի մեծ արդյունքներ, ու այդ ծրագրերը շատ դրական ազդեցություն են թողնում քաղաքի զարգացման վրա։ Նոր առմամբ Վանաձորում այս տարի սուբվենցիոն ծրագրերով մոտ 1 միլիարդ ու կես դրամի ներդրում կա։ Անետ Կարապետյան, Սուզաննա Հախոյան, Մեր Թադևոսյան, Թղթապանակ։